Պայմանագրային զինծառայողները կարող են ավելի բարձր աշխատավարձ ստանալ, եթե ատեստավորում անցնեն այն կամավորը, ինչպես ուսուցիչների պարագայում։ Պաշտպանության նախարարությունում աշխատում են ատեստավորման չափանիշների ստանդարտների վրա։ Պայմանագրային զինծառայողը որակավորում ստանալուց հետո կարող է վաստակել արժանապատիվ աշխատավարձ։ Ես կարաչարկեմ արժանապատիվ բառը փոխարինել բարձր բառով։ Բարձր։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը, որն ի դեպ զինվորական կրթություն չունի, այս գործընթացը պրոֆեսիոնալ բանակին անցում կատարելու քայլերից մեկն է համարում։ Տարվա ընթացքում մենք թույլ ենք տալիս երկու անգամ ատեստավորման փորձ անել, մեկ տարվա ընթացքում։ Իսկ այն զինծառայողները, ովքեր ատեստավորում չեն անցնի, նրանք ունեն պայմանագրի ժամկետներ։ Պայմանագրի ժամկետի ավարտից հետո մենք այլևս նրանց հետ պայմանագիր ուղղակի չենք երկարացնի։ Գործադիրը հրաժարվում է նաև երամսյա հավաքներից, հավաքները դառնում են 25 օրյա և պարտադիր բոլորի համար։ 7 օր քաղաքացին անցնում է պատրաստություն, 14 օր իրականացնում է մարտական հերթապահություն։ Ինչ են անելու աշխատող քաղաքացիները։ Չեմ կարծում, թե որևէ հիմնարկ, որևէ աշխատողի 1 ամսվա 25 օրվա բացակայության պայմաններում կարող է էականորեն դուժել, այսինքն դա կառավարելի իրավիճակ է։ Այս գործընթացը կանանցել չի շրջանցի, առայժմ ըստ ցանկության կարող են զինվորական պատրաստություն անցնել։ Կարող են կանանց դեպքում դա դարձնել 15 օր, դարձնել 7 օր, չգիտեմ, բայց երբ որ ասում ենք բոլորն են, եկեք արձանագրենք այդ դրան։ Ես համաձայն եմ, որ մենք չենք կարող դա հիմա միանգամից անել, այլ փուլային եղանակով, բայց պետք է այս խնդիրը մենք դնենք եւ լուծենք։ Որոշումներն, ասում է Փաշինյանը, զինված ուժերի բարեփոխումների փաթեթում են, նորերնել են լինելու։ Պիտի ասեմ, որ բարեփոխումների ճանապարհը արդյունավետ է։ Բանակում վերջին շրջանում Բահու Քլունգի զինվորական հագուստի գլխարկ ձեռնոցի բացակայությունից էին խոսում, բայց կա մեկ ուղղություն, որի մասին Փաշինյանը դժգոհություն չի լսել։ Այդ սննդի կազմակերպման հարցն է։ Ուսայել համարում է վկայություն այն բանի, որ բարեփոխումները զինված ուժերում արդյունավետ են, բացի Փաշինյանի նշած այն փաստից, որ բանակում սննդի կազմակերպման խնդիր չկա, եւս մեկ փաստ էլ կա. 44 օրյա պատերազմից հետո, երբ Ադրբեջանին հանձնվեց Արցախի մեծ մասը, թշնամին պարբերաբար օկուպացնում է հատվածներ նաեւ Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Միևնույն ժամանակ Հայաստանի ղեկավարը խոսում է այն մասին, որ զենք չի կարող գնել և որ մեր բանակը տարածքներ նվաճելու համար չէ։ Ստացվում է, կառավարությունն այս պահին միայն ելակ աղցանի հարցնելուց էլ, որով ըստ փորձագետների իսկապես հնարավոր չէ ոչ միայն տարածք նվաճել, այլև ազատագրել ու թշնամու նոր գրոհներն էլ կասեցնել։ Արփինե Թամրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։